Հացադուլս գդաթարեցվի այն պայմանով, որ ես հիմա Հայաստանի Հանրապետության դատախազի հետ, պարոն Կոստանյանի հետ լրագրողների ներկայությամբ քննարկեցինք այս հարցը, որ պարոն Կոստանյանը ինքը հանձնարարել է Արմավիր մարզի դատախազի նորանշանակ եւ այս գործը քննարկվի այնպես, ինչպես որ իմ արդար պահանջն է, ես այդպես եմ հասկացել եւ այդպես է քննարկվել։ Դրա համար էլ ես էլ իմաց չունի իմ նստելը, որտեղ ես հիմա իմ հերթական քայլերը ես պետք է պաշտպանեմ իմ իրավունքները։ Քանի օր աստեղ ես մնում։ Երևի մի 3 օր։ Համայի պապայի հետ էստեղ մնում ես։ Հա, առաջին օրը ես հայրիկի հետ մնակ եկել, որ ես իրավիճակը ինձ հա եղել եկել եմ։ Գիշերը փոքր։ Լավ։ Դա ես քնի շատ չես արթնացա, ոչ էս մրսել։ Չէ, չեմ մրսել։ 7 տարի այս երեխեքը մեր տան մեջ էս թեման են լսում, ամբողջ օրը էս են խոսում։ Մեղք են, իրանք էլ ստրես են տան, բայց ի՞նչ արա։ Գիշերը էստեղ բոլորս գնել ենք մի լեժանկայի վրա։ Մենակ ամուսինս, որ ոտի վրա ասկելա, բացվում են երեխեքը, անթա չմրսեին։ Ես միաժնի ոստիկանները ի սկզբանե Մարետա Քալաշյանի, Փեսայի, Կարեն Պետրոսյանի հրամանով բռնի ուժով նույնպես մտան իմ տուն, ուզում էին չապագրում անեն, պետական գրանցում տային։ Ես ասում եմ, պարոն ոստիկան, ես սեփականատերն եմ ես տան, դու ինչ իրավունք ունես իմ կամքին հակառակ մտնես իմ տունը չապագրում անես, ես իմ սեփականությունն է, հեսը։ Մեզ չի հետաքրքրում դադարանի նախագանա ոստիկանա պետին ասե, հրաչիգը պետի Հրաչ Սարգսյանը ոստիկանի ոստիկանա պետի Խաչատրյանին ինքն ասե, իրանց ասածը մեր համար օրենք է, ասեմ իրանց ասածը, պարոն ոստիկան, քեզ համար է օրենք, իսկ ինձ համար օրենքը այն է, որ դու թուղթ ճույս տուր, մի հատ էլ տուր իմ ձեռը, արա ասումա գնա ենկոմ է, ու կնոջս էսպես հրում ասումա լադավա ենկոմ, էնպես անում մի տուննավոր, որ ինքը գիտի ես այդ բաները կուլ չեմ տա, կարողա չապերիցս դուրս գամ բռունցքով խփեմ, իրանց ուզածը էդ է, սարկում էին իրան։ Մեր օգուտը այն է օրենքով, օրենքով լուծվավ ամեն ինչ լավ է։ Մեր պահանջը հենց սա էր, որ օրենքով, փաստաթղթերով, օրենսգրքերով դնենք, խոսենք։ Քնիչ, դու չես հասկանում, ես քեզ բացատրում եմ, քնիչին բացատրել եմ, օրենսգրքերը պատճենահանել եմ, տվել եմ, մի հատ էլ տարել եմ, բացատրել եմ, կարմիր գրիչով տակեր է, որը մեզա վերաբերվում օրենսգրքի մեջի օրենքները, կետերը գծել եմ, որ եթե իրանք տեսողությունից էլ են թույլ, գոնե կարմիր գրիչը կքաշի իրանց տեսողությունը, կտեսնեն, բայց դե չէր տեսնում, փաստը մնում էր փաստ, որ չէին տեսնում։ Իմ նստածույցի արդյունքը նա տվեց, որ լրագրողները ականատես եղան, ինչպես են ոստիկանները Էջմիածնի անօրինականությունով զբաղվում, ոտնահարում են Էջմիածնի քաղաքացի և հանրապետության քաղաքացու իրավունքները, դա բոլորը արդեն տեսան։ Ճիշտը որ ասեմ, ես համամիտ չեմ եղել զուտ իր առողջականի պատճառով, որ ինքը այդ առողջությունը չունի, հացադուլի նստի, մի հատ էլ բերանը կարի, փոշու կեղտի մեջ ցրտին ինֆեկցիա անցնի, իսկ ինչ եթե ինքը բերանը կարելա, դա իր իրավունքն է եւ մենակ սենց կարող ենք մեր խնդրի լուծումը տեսնենք, արձագանքը տենց եղավ։ Իրերս մնալու են այստեղ, ես իմ էլեմ կտնում, իմ նստածուցի դադարեցնելը այն պատճառն է, որ ինձ այսօր ընդունեց հանրապետության դատախազը եւ պարզ ասել, գնա քո իրավունքները պաշտպանի, մենք էլ քեզ հետ աջակցում ենք քեզ, քո ոտնահարված իրավունքները պաշտպանես։